Այսքան հրավիրում ենք, գալիս են։ Ոչ որ ասեմ sense հոսանք կա, չէ, բայց իրականում գալիս են։ Ամեն օր գրեթե ինչ որ մի նոր մարդու հետ ծանոթանում ենք։ Այդ բանով, այդ տեմպով կա։ Հա, չէ, ես գոհ եմ։ Չէ, ես շատ գոհ եմ, շատ լավ է այդ իմաստով։ Այս մեր հայկն է, խաբար չի որ նկարում ենք։ Հայցան նկարում ենք, բայց ցավը տանեմ։ Ոչինչ, մի ապրես։ Կվերջացնենք կերկնես։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեզ մարտական եղբայրությունից, ես Հրանտ Տեր-Աբրահամյանն եմ, սա քաղաքական օրագիրն է։ Ինչպես անցյալ անգամ ասեցի, մեր ազգային հեղափոխություն կուսակցության համառոտ, շեշտում եմ, համառոտ ծրագիրը հրապարակել ենք, դա վերաբերվում է առանձին ոլորտներին մեր մոտեցումներին, այսինքն ռազմական, կրթություն, չգիտեմ, գիտություն եւ այլն, ընդհանուր մինչև սպորտ։ Հուսամ այդ ծրագրին գոնե մի մասը ծանոթացել եք։ Իհարկե գիտեմ նաեւ, որ շատերդ չեք կարդացել եւ ես այսօր կանրադառնամ նաեւ այդ ծրագրին, որոշ չափով նաեւ կանրադառնամ այն հարցերին, որոնք սոցիալական ցանցերում հնչել են հիմնականում մի հարցին ավելի շուտ, իսկ ինչու նորից էլի կուսակցություն։ Ճիշտ է, խոսել ենք դրա մասին, բայց առիթից օգտվելով եւս մի անգամ այս հարցին կանրադառնամ։ Սա իմ կողմից, ձեր կողմից այս պահին լայքել, տարածել, դա ձեզանից ընդամենը 1 վայրկյան է խլելու, երկրորդը գրվել, գրանցվել մեր YouTube-ին, մեր Facebook-ին, մեր Telegram-ին եւ շատ կարեւոր է Patreon-ին, որովհետեւ մենք ինչ որ այստեղ անում ենք կամավոր ենք անում եւ մեր բյուջեն ձևավորվում է մեր անդամավճարներից եւ ձեր աջակցությունից, այդ թվում Patreon-ի միջոցով, որտեղ մենք անկախ ուժ ենք, կոնսերտ չունենք, չենք էլ պատրաստվում ունենալ եւ մեր գործունեությունը նաեւ զգալի չափով կախված է այդ աջակցությունից։ Մյուսը գալ մարտական եղբայրություն, ծանոթանալ, տեսնել ինչ կա անելու, անելիքներ շատ կան, ասել եմ եւ կա անելիքների, կարիքների ցուցակը, բացի այդ ընկերանալ, դառնալ թիմի մաս, լավ շրջապատ վայելել։ Եվ վերջինը, բայց ոչ անկարևորը, գրանցվել ազգային հեղափոխություն կուսակցության որպես հիմնադիր անդամ, որովհետև այլ տարբերակ չկա, եթե ուզում ենք այս երկրում փոփոխություններ, պետք է քաղաքական կազմակերպություն ստեղծենք, դուք կարող եք դառնալ հիմնադիրներից մեկը մի գործի, որը մի ընտրական ցիկլով չի ավարտվելու, սա վստահաբար կարող եմ ասել եւ մեր գործունեությունը այս 4 տարվա դրա մասին կարող է ձեզ վկայություն լինել, դառնալ հիմնադիրներ, մտնել պատմության մեջ եւ որոշակի առաքելության մաս դառնալ մեր պատմության մեջ։ Հիմա անցնենք մեր բուն խոսակցությանը, ինչպես խոստացել էի։ Ուրեմն բնական հարց են տալիս մարդիկ։ Էլի եւս մեկ կուսակցություն։ Հիմա մի կողմից այո, մի կողմից այդքան էլ այդպես չի, այդքան էլ եւս մեկ չի, եւ ես կփորձեմ ոչ թե դեկլարատիվ, այլ փաստարկներով բերել, ցույց տալ, որ դա եւս մեկ չի, ինչ որ մենք փորձում ենք ստեղծել։ Հարցը բնական է, ես ընդունում եմ։ Կուսակցությունը, եկեք sense մի բան հասկանանք, մեծ հաշվով ընդհանրապես ձև է, ֆորմա է։ Բովանդակությունը, իմաստը քաղաքական կազմակերպությունն է։ Հիմա մեր օրենքը պահանջում է, որ դա անվանվի կուսակցություն, թող դա անվանվի կուսակցություն։ Էական չի, ի վերջո, այդ անվանումը։ Բայց ես ուզում եմ այստեղ շեշտել, որ մենք հիմա մարտական եղբայրությամբ նոր բան չենք ստեղծում։ Մենք ստեղծել ենք մեր թիմը, մեր կազմակերպությունը, մարտական եղբայրությունը, դեռևս 4 տարի առաջ 2021 թվականին, արդեն 5-րդ տարին ենք մտնում, կուսակցությունը լինելու է մեր, այսպես ճյուղավորումներից մեկը, բայց ոչ միակը, եւ մենք ամենասկզբից, երբ որ ստեղծում էինք, մենք պայմանավորվել ենք այդպես, որ մենք սկզբում ստեղծում ենք ռեալ թիմ, ռեալ գործող կազմակերպություն, հետո նոր թղթի վրա գրանցում ենք։ Այսինքն մենք հասկացել ենք այդ խնդիրը եւ այդ փորձը ունեցել ենք եւ ես եւ մյուս իմ ընկերները, որ Հայաստանում շատ հաճախ սկզբում մի բան թղթի վրա է գրանցվում, հետո կամ լինում է կամ չի լինում, մենք հակառակ ճանապարհն ենք ընտրել։ Եվ ես կարծում եմ այս 4 տարվա մեջ մենք նաեւ վաստակել ենք այդ իրավունքը, որ հիմա մեր գործունեության քաղաքական մասին տանք թղթային ձևակերպում։ Մենք նախ իրականացրել ենք գործողություններ, դուք եթե մեզ հետևել եք, գիտեք, որ եւ օրինակ ոսկե պարի
դեպքերին մենք մասնակից ենք եղել, այդտեղ պոլիգոն ենք սարքած եղել, այդ մարդկանց մարզել ենք, հետագայում մինչև վերջ փորձել ենք մեր ստեղծածը պաշտպանել, ինչքան որ մեր ուժերը ներել են, ինչքան որ կարողացել են։ Մենք իրականացրել ենք տարբեր նախագծեր, սկսած գրական մրցույթից մինչև հիմա ինչ որ փորձում ենք իրականացնել Նժդեի հուշարձանը, ուրեմն Կապանում եւ այլ տարբեր մեծ ու փոքր նախագծեր եւ իրականացրել ենք եւ փորձում ենք հիմա էլ իրականացնել եւ դեռ կան նաեւ գաղափարներ, որոնք իրականացվելու են։ Մենք մշակել ենք ծրագրեր, այդ թվում ոլորտային ծրագրեր, որոնց միայն համառոտագրումն ենք հիմա ձեզ ներկայացնում, իսկ իրականում ինքը շատ ավելի լայն է։ Մենք ի վերջո նաեւ այստեղ կազմակերպել ենք եւ գաղափարաներ ենք քարոզել եւ կազմակերպել ենք այստեղ դասընթացներ տարբեր թեմաներով, էլի սկսած գաղափարականից մինչև մասնագիտական, ռազմական պատմություն, քարոզչական պատերազմի կանոններ եւ այլն եւ էլի պատրաստում ենք դա շարունակել անել։ Կարծում եմ որոշակի պրոդուկտ ենք կարողանում տալ որոշակի ռեգուլարությամբ։ Օրինակ, թեկուզ նույն այս հաղորդումները լավն են մեկ-մեկ, վատն են մեկ-մեկ, բայց մենք դա փորձում ենք անել ռեգուլարությամբ։ Մենք փորձում ենք ռեգուլար պրոդուկտ տալ մարդկանց, այլ ոչ թե ուղղակի այսպես ասած խոսալոթի մեջ։ Այդ ամեն ինչը մենք անում ենք մեր ուժերով, մեր ուժերի վրա հիմնված ինչու, որ սա բողոքի բան չընկալ է, որովհետև եթե մենք քարոզում ենք, եթե մեր գաղափարախոսությունն է, մենք ասում ենք ազգը, պետությունը կարող է հասնել իր նպատակին, ոչ մենք կարող է, այլ պետք է նախ եւ առաջ սեփական ուժերի վրա հենված եւ հետո արդեն դաշնակիցներ եւ ընկերներ ձեռք բերող։ Մենք մեր օրինակով դա պետք է ապացուցենք, ցույց տանք եւ որպես անհատներ եւ որպես թիմ։ Դու չես կարող քարոզել մի գաղափար, բայց ապրել այլ սկզբունքներով։ Դրա համար մենք ինչ որ անում ենք, մենք փորձում ենք դա ցույց տալ, որ մարդկանց խումբը, թիմը, եթե ունի ռեալ գաղափար, ռեալ նպատակներ, ինքը իր ուժերի վրա հիմնված, ոչ թե ինչ որ մեկի հովանու ներքո, արտաքին թե ներքին, կարող է թեկուզ քայլ առ քայլ, թեկուզ աստիճանաբար հասնել իր նպատակներին եւ արդյունք ցույց տալ։ Եվ մյուսը մենք կարծում եմ, էլի շատ բաներ ունենք, այսպես ասած, առաջընթացի շտկելու, բայց կարծում եմ մենք նաեւ հենց որպես թիմ ենք այստեղ կայացել, մեր մոտ կոլեգիալ է, մեր մոտ կլոր սեղանով է, մեր մոտ խորհրդակցությամբ է եւ նաեւ քիչ թե շատ ռեգուլար աշխատող թիմ ենք կարողացել այստեղ ստեղծել, այսինքն այստեղ ամեն օր գրեթե շաբաթվա մեջ կամ շաբաթվա մեծ մասը օրերի ինչ որ մի գործնական կամ քննարկում կամ չգիտեմ մի բան տեղի է ունենում այստեղ մարդիկ, իհարկե նաև որպես ընկերներ են հավաքում, բայց այստեղ զուտ սուրճ խմելու տեղ չի։ Այդքանը մենք գոնե մեզ, ինքներս մեզ որոշ չափով, ես հասկանում եմ մեզ առաջին հերթին, բայց նաև կարծում եմ, հուսով եմ որոշ չափով նաև ձեզ կարողացել ենք ապացուցել եւ սա է մեզ իրավունք տալիս այսօր ասել, որ այո, մենք իրավունք ունենք այսօր գրանցելու նաև կուսակցություն, կրկնեմ, որ մարտական եղբայրություն ինքը չի վերածվելու կուսակցություն, բայց մենք ունենալու ենք նաև այդ քաղաքական թևը որպես կուսակցություն գրանցենք թղթի վրա, մենք այդ իրավունքը կարծում եմ վաստակել ենք, ես չեմ ասում բոլորի համեմատ, բայց կարծում եմ շատ-շատերի համեմատ, որոնք Հայաստանում ցավոք սրտի այդ ավանդույթը կա, գրանցել թղթի վրա նախընտրական շրջանում, հետո ընտրությունները անցնի, կվերանա այդ ամեն ինչը։ Մենք այս 4 տարվա գործունեությունը մեր ապացույց է, վկայություն է, որ ընտրական ցիկլով չի վերջանալու։ Ընտրություններից հետո շատ ու շատ այսօր ովքեր որ դաշտում կան, կամ կորելու են, կամ վերանալու են, կամ չգիտեմ, пассивանալու են, եւս մի 4 տարի հետո նորից ակտիվանալու են։ Մենք այդպես չենք անում, որովհետեւ մենք սովոր չենք այդպես, եւ մենք նույն ձևի աշխատելու ենք, զարգանալու ենք, եւ այն ինչ որ մենք այսօր ստեղծում ենք, ոչ թե ելեմշեշտ նոր բան չէ, այլ պարզապես եւս մի ճյուղավորում, դա աշխատող է լինելու եւ դա հասնելու հենց դրա շնորհիվ է հասնելու հաջողության որոշակի հեռանկարում, որովհետեւ այո, մենք կարողա չունենք շատ լայն եւ հավանաբար երբեք էլ չենք ունենա շատ մեծ նյութական ռեսուրսներ, անկախ ուժերը հազվադեպ են կամ չեն ունենում, գոնե Հայաստանի պայմաններում դա դժվար է պատկերացնել, բայց շնորհիվ այս իմ ասածների, եթե դուք էլ գաք միանաք մեր այս գործին, մեր հաջողությունը քաղաքական հենց նա է լինելու, որ ի տարբերություն շատ-շատերի, որոնք այդ ժամանակավոր կարճատևի վրա են խաղադրույքը դնում, մենք երկարատևի վրա ենք դնում եւ այդ շնորհիվ կարծում եմ այդ մարտավարության եւ այդ գործելավոճի մենք կհասնենք մեր հաջողության, այսինքն դա մեր ռեսուրսն է,
Դա նյութական չի, բայց դա ռեսուրս է, կարևոր ռեսուրս է, թիմը, կազմակերպությունը, ռեգուլարությունը եւ իհարկե գաղափարականությունը։ Այսքանը այս մասով ուզեցի ասել, ամեն դեպքում հատուկ շեշտել, որ սա այդ դեպքը չի, որ այլի մի հատ կուսակցություն։ Ոչ, այլի մի հատ կուսակցություն, այլի մի հատ կուսակցությունն ֆորմալ իմաստով, բայց իրականում այդպես չի, որտեղ էլ եմ ասում, ես կարծում եմ այս 4 տարին մեզ իրավունք տալիս է այսօր նաև դա գրանցելու եւ մարդկանց ասելու, տեսեք, մենք հենց այնպես չենք անում դա։ Մենք գործ ենք արել եւ պատրաստվում ենք շարունակել նույն գործը անել, ուղղակի նաեւ այս ֆորմատով։ Ես նաեւ ուզում եմ ասեմ ոչ թե ծրագրի մասին մեր այսպես մանրամասներով, դա կփորձենք նաեւ տեսանյութերով ներկայացնել, այդ թվում է ծրագրերի sense ասած հիմնական հեղինակները, որտեղ դա թիմային աշխատանք է եղել։ Բայց ես ուրիշ տեղից եմ ուզում գամ այսօր, ուրեմն, հա, բայց մի անգամ էլ եւս շեշտեմ, էլի շատ կարևոր, որ սա մեր ամբողջական ծրագիրը չի։ Մեր ամբողջական ծրագիրը շատ ավելի այսպես բազմաշերտ է ու մեծ է։ Մենք հատուկ ենք դա արել, կարևոր չի, ասում են մարդիկ մեծ տեքստեր չեն կարդում, բայց մենք լուրջ ենք մոտեցել մեր գործին, որտեղ մենք անում ենք դա էլ եմ ասում երկարատևի համար, եւ գաղափարախոսական հատվածը մի քանի անգամ ավելի մեծ է, քան ինչ որ հրապարակվել է, եւ նպատակների մասը դեռ պետք է լինի կհրապարակենք եւ ոլորտային առանձին մասերը շատ ավելին են, քան ինչ որ ներկայացվել է, բայց պարզ է, որ համառոտ տարբերակը ավելի հասանելի է, դրա համար նախ եւ առաջ դա ենք բանել։ Բայց ինչ է ես ուզում ասել, տեսեք, ինչու է կարեւոր, հիմա կասեք ինչ է շկում, ինչու է կարեւոր ծրագիրը, որը ֆորմալ իմաստով բոլորը կարևորում են դա։ Իրականում ես գիտեմ, որ շատ անգամ է լինում, մեր ժողովրդին էլ կատակով ասեմ, հեսա բոլորը ասում են ուր է ծրագիրը, հենց որ հրապարակենք չեն կարդալ։ Եվ ես էլի մարդկանց չեմ մեղադրում, որ չեն կարդալ, որտեղ մարդիկ սովոր են, որ ծրագրը ֆորմալ կողմն են գործի։ Հայաստանում ցավոք սրտի դրանք լինում են պատճենված, այստեղից այնտեղից վերցած սիրուն գաղափարներ կամ զուտ ցանկություններ կենացնել, լավ են անում մարդիկ, որ չեն կարդում։ Բայց ես ուզում եմ ամեն դեպքում շեշտեմ ծրագրային մոտեցման կարևորությունը ինչ առումով, որ հիմա իմ տեսակետից եմ ուզում խոսեմ, որպես քաղաքացի, որպես ընտրող, ոչ որպես մարդ, որ ներգրաված է այս պայն քաղաքական ինչ-որ խմբի մեջ, ինչ եմ ես ընդհանրապես այստեղ հայտնվել եւ իմ օրինակով ես կարծում եմ մեծ մասը այստեղ հավաքվածների եւ ոչ միայն այստեղ հավաքվածների, նաեւ շատերը կհամաձայնեն այս դրամաբանության մեջ, բայց հիմա անձնական իմ անունից եմ խոսում, որտեղ որ անձնական ես խոսում, մարդիկ որ ավելի են անցալում։ Ես հայտնվել եմ այստեղ մի բարձ պատճառով, նախ որովհետև ես չունեմ շատ վաղուց տարիներ ընտրություն իրական, այսօրվա Հայաստանում, այսօրվա քաղաքական դաշտում ես որպես քաղաքացի ընտրություն չունեմ եւ չեմ ունեցել, չգիտեմ, քանի տարի արդեն իրականում։ Եվ ես իմ համար շատ վաղուց որոշել եմ առնվազն 2018 թվականից, իսկ գուցե նույնիսկ ավելի շուտ, որ ես որպես ընտրող այլևս երբեք, ու սա վերջնական որոշում է, սա իսկականից այլևս երբեք չեմ ընտրելու որևէ քաղաքական ուժի կամ առաջնորդի, չեմ ընտրելու, չեմ աջակցելու նաև զուտ նեգատիվ բացասական սկզբունքով, այսինքն կամ այսպես չարյաց փոքրագույն, որ դե սրան ընտրեմ, որ սա չանցնի, ես երբեք դա էլ չեմ անելու, մենք ամբողջ կյանք դրանով ենք զբաղված եղել, դա բերում է ավելի ու ավելի վատի, ես իմ համար անձամբ որոշում կյանքում դա էլ չեմ անի, եւ այլ եմ կրկնում վերջնական է սա, եւ մյուսը, ես չեմ ընտրելու երբեք եւ չեմ աջակցելու երբեք որևէ մեկին, որը ասում է միայն թե ինքը ինչ որ մեկին դեմ է կամ ինչ որ բանին դեմ է։ Շատ լավ է որ դեմ է, ես էլ եմ դեմ ու գրեթե ամբողջ կյանքս ընդդիմադիր եմ եղել, նույնիսկ չեմ հիշում կյանքի կարող ինչ որ փոքրիկ հատվածներ են եղել, որ չեմ եղել, բայց դեմը այլևս ինձ որպես ընտրողի բավարար չի։ Բոլորս էլ դեմ ենք։ Ինձ համար որպես ընտրող կարևորագույնը ինչին ես դու կողմ, ինչ ես դու առաջարկում։ Ես դա այդ սկզբունքով եմ ընտրելու ինքս որպես ընտրող, եւ քանի որ ես դա չունեմ, եւ այդ կողմը իդե պետք է նաեւ ռեալ այլ ընտրանք լինի։ Ռեալ, այսինքն դու ռեալ, եթե դու ընդդիմադիր ես, դու պետք է ռեալ այլ ընտրանք ներկայացնես։ Այդ կողմին եմ ես ընտրում եւ մյուսը ոչ մի արհեստական համախմբում, որտեղ մենք բոլորս ինչ որ մի բանի դեմ ենք, դեմի շուրջ ոչ մի արհեստական համախմբում։ Ինձ համար անընդունելի է։
Սա շեշտում եմ որպես ընտրող եւ որպես քաղաքացի։ Եվ քանի որ որպես ընտրող եւ քաղաքացի ես դա չեմ ստացել եւ հավանաբար չեմ ստանալու մեծ հաճույքով, ամենայն անկեղծությամբ մեծ հաճույքով ես եթե լիներ, եթե տեսնեի որ դա կա, ընտրելու իրական բովանդակային ընտրելու եւ կողմ ընտրելու հնարավորությունը, այլ ոչ թե մենակ դեմ, ես դա կանեի։ Ես չէի զբաղվի նրանով ինչ որ հիմա զբաղվում, որտեղ դա բավականին տանջալից գործ է։ Հաճելի գործ է, բայց տանջալից է, ժամանակ է խլում եւ ոչ միայն ժամանակ, ինչ ասես։ Բայց ես այստեղ եմ, որովհետեւ ես այդ այլընտրանքը չեմ գտել, այդ ընտրությունը չեմ գտել եւ այդ բովանդակությունը չեմ գտել։ Հետևաբար ես արել եմ այն որոշումը, որը միակ ինձ թվում է որոշումն է այստեղ, դու պետք է անես։ Եթե ոչ ոք չնում, դու պետք է անես։ Որտեւ էլի, եթե այդ թվում ես քարոզում եմ եւ ասում եմ ազգին, որ ինքը իր ուժերի վրա սեփական ուժերով կարող է ինչ-որ բանի հասնել, ուրեմն պետք է ինձանից սկսեմ։ Ուրեմն ես ինքս պետքա թեկուզ ինձ ստիպելով, թեկուզ ինչ-որ բաներին իմ խառնվածքի մեջ դեմ գնալով, պետք է անեմ։ Հանգամանքներին ընդդեմ լինելով, ամեն ինչին ընդդեմ լինելով պետք է անեմ, ուրեմն ես պետք է անեմ, այն ինչ որ չի արվում։ Սա իմ որոշումն է, ես դրա համար եստեղ եմ։ Բայց ես վստահ եմ, որ իմ նման ահավոր շատ մարդիկ կան Հայաստանում, այն իմաստով, որ իրենք էլ, դուք էլ չեք ուզում էլ այդ բացասական ընտրությունը, հոգնել եք այդ բացասական ընտրությունից, չարած փոքրագույն ընտրելուց, գնում եք ձեզ ստիպված եք համարում դա անել։ Կամ ասում եք, բա ում ընտրենք, ոչ մեկին մի ընտրեք, ինքներդ ձեզ ընտրեք, այս սա է իմ ասածը։ Դուք ինքներդ ձեզ, ու եթե մի բան է, որ անհատնա դա որոշում դա, ես ասացի մի քիչ դժվար է, բայց եթե թիմ ես դառնում եւ թիմի մեջ բաշխվում է պատասխանատվությունը եւ գործը, դա արդեն այդքան բարձ չի դառնում։ Դու ընդհանրապես թիմի մեջ կարող ես մի գործողություն անել։ Մեկը կարող է, չգիտեմ, գալ եւ նկարահանումներ անել։ Դա կլինի իր գործը։ Մյուսը կարող է, չգիտեմ, նույնիսկ իր ավտոմեքենան տրամադրի, ասենք, եթե հարմար ավտոմեքենա ունի։ Երրորդը իր գաղափարները, իր մոտեցումները։ Չորրորդը ինչ ասես, նույնիսկ իր հեռախոս, ասենք, եթե լավ հեռախոսա, լավ ֆոտոներ անում, այսինքն երբ որ թիմ ես դառնում, շատ ավելի հեշտ է դառնում, բայց երբ որ դուք մտածում եք, բա ում ընտրեմ, ես ձեզ ասում եմ, ձեզ ընտրեք, ինձ էլ մի ընտրեք, մյուսին էլ մի ընտրեք, ձեզ ընտրեք։ Այսինքն դուք դարձեք այն քաղաքացին, այն սուբյեկտը, որը այդ ընտրությունը ստեղծում է ինքն իր համար։ Ու սա հեքիաթ չի, սա ինչ որ բան չի, ասենք, տենց, սա նորմալ բան է։ Սա նորմալ մոտեցում է մանավանդ այս իրավիճակում։ Ես ուզում եմ շեշտեմ, որ այս ամեն ինչը ճիշտ է ցանկացած իրավիճակում։ Ես սրան եկել եմ դեռ մինչև պատերազմը։ Այսինքն դեռ այս աստիճանի ճգնաժամ չկար Հայաստանում։ Ինքս ինձ համար եկել եմ այդ եզրակացության իմ կյանքի փորձից ելնելով, նաև իմ մասնակցության փորձից ելնելով տարբեր քաղաքական process-ներին։ Բայց մանավանդ այսօր, հատկապես այսօր, երբ որ այդ աստիճանի լրջագույն հարցեր կան Հայաստանի առաջ, գնալ եւ մտածել չարած փոքրագույն ընտրեմ կամ չգիտեմ դեմ սկզբունքով ընտրեմ կամ կողմ սկզբունքով ընտրեմ կամ կողմ սկզբունքով, այսինքն զուտ բան էլի նույն է չարած փոքրագույնի տրամաբանության մեջ շատ սխալ բան է, ժողովուրդ ջան։ Մյուս կողմից, հա, դրա այլընտրանք ուղղակի չմասնակցելն է ընտրություններին, որ այն ծայրահեղ տարբերակն է, բայց ինչի դա անել, եթե կարելի է փորձել սեփական ուժերով ստեղծել այդ ընտրությունը, թող դա մի քիչ, ասենք, չգիտեմ, երկար հարցնի, թող դա վաղը հենց արդյունք չբերի, ոչ թե արդյունք չբերի, այն ամենամեծ հաջողության չբերի, բայց հաստատ կբերի եւ ոչ թե հարյուրամյակների ընթացքում։ 1, 2, չգիտեմ, 4 տարվա մեջ թիմային աշխատանքը հաստատ բերում է հաջողության։ Այս է իմ ասածը, անում ենք, ինչ որ անում ենք, սեփական ուժերի վրա հենված եւ իրական համախմբման մասին է խոսքը, ես էլ ասեմ, սրանով ավարտվեմ։ Ոչ թե համախմբում այդ sense պարտադրողական ինչ որ եղել է միշտ Հայաստանում, դե օրինակի համար 2018-ի մոդելը, հա, այդ մերժենք Սերժին, ինչ որ մեկին մերժենք, մի անձին մերժենք, ոչ թե այդ համախմբում, ոչ թե քաղաքական ուժերի արհեստական համախմբում, որտեղ ի վերջո լրիվ տարբեր գաղափարախոսություններով գոնե այդպես են հրճակում ուժերը չեն կարող այդքան հեշտ միավորել, դա լավ բան չի դրանց համախմբում, բայց մարդկանց համախմբումը, քաղաքացիների համախմբումը, մեր նմանների համախմբումն է, այսա իսկական համախմբումը։ Եվ դա մի
տասնապատիկ ավելի ուժեղ հզոր համախմբում է, քան եթե աշխարհի բոլոր կուսակցությունները իրար միավորես։ Մենք ինչ որ ուզում ենք ստեղծենք, էս ենք ուզում ստեղծենք։ Անունը կուսակցություն է, բայց էությունը ժողովրդական քաղաքացիների համախմբումն է։ Այսօր այսքանը։ Շնորհակալության ուշադրության համար, կհանդիպենք մյուս անգամ։